bardzo Cyril Hajnakisner. Այսօր տեղի ունեցել պարետատան նիստ և շատ մանրամասն և բուրըն քննարկում է կայացել, և խոսքը մեր հետագա անելիքների վերաբերյալ է։ Ես չեմ ուզում թաքցնել, մենք քննարկել ենք, ինչպես և նախկինում ասել եմ, մի քանի սցենարներ, այդ թվում և տոտալ արգելափակումների փուլ մտնելու տարբերակը, այդ թվում և պարետային ժամ հայտարարելու տարբերակը, այդ թվում և տնտեսական գործունեությունների հիմնական մասը արգելելու տարբերակը, և ուզում եմ ասել, որ այդ քննարկումների համատեքստում ես ինքս ներդաշնակ չեմ որոշումներից որևէ մեկի կապակցությամբ, և ահա թե ինչու, որովհետև մենք նման որոշումներ կայացնելուց առաջ պիտի համոզված լինենք, որ դրանք լուծելու են մեր պրոբլեմները, և մենք ելնում ենք այն կանխավարկածից, որ ընդհանրապես կորոնավիրուսի համաճարակի մեր գագաթնակետը պետք է լինի հունիսի վերջին, բայց հարցը հետևյալն է, որ այնուամենայնիվ դա հիմնավորող և ապացուցող որևէ տվյալ չկա, և որևէ մեկը չի կարող ապացուցված համարել, որ մեր պիկը լինելու է հունիսին և ոչ հոկտեմբերին և ոչ դեկտեմբերին և նույնիսկ ոչ 2021 թվականի փետրվարին։ Ինչպես տեսնում ենք, կորոնավիրուսի համավարակը ամբողջ աշխարհում շարունակվում է տարբեր դինամիկաներով, տարբեր տեմպերով, և հետևաբար այս առումով անորոշությունները շատ են, և ուրեմն որն է իմ պատկերացրած հիմնական լուծումը, ես շարունակում եմ հավատալ իմ պատկերացրած հիմնական լուծմանը, և այդ հիմնական լուծումը տեղավորվում է այն բանաձևի մեջ, որ իրականության փոփոխությունը այնուամենայնիվ անհատական վարքագծի փոփոխությունն է, որովհետև ենթադրենք մի ինչ-որ հրաշքով այսօր վարչական լծակներով կորոնավիրուսի համավարակի ցուցանիշը Հայաստանի Հանրապետությունում դարձել է 0, բայց աշխարհում այն գոյություն ունի, և եթե անհատական վարքագծի և անհատական հիգիենայի և հակահամաճարակային կանոնների պահպանման կուլտուրա չի փոխվում, ի վերջո այն պահին, երբ որ մենք բացվենք աշխարհի առաջ, պոտենցիալ վարակված մարդիկ գալու են Հայաստան, և մենք նորից ամեն ինչ սկսելու ենք նորից։ Իմիջիայլոց ուզում եմ ասել այն տարբերակները, որ մի շարք երկրներ պատրաստվում են կիրառել և հետագայում էլ հնարավոր է կիրառվել, որ երկիր թույլ է տրվում միայն այնպիսի մարդկանց մուտքը, ովքեր ունեն կորոնավիրուսից բացասական տեստ, դա հարց չի լուծվում, որովհետև ես կարող եմ այսօր ունենալ բացասական տեստ և լինել ինկուբացիոն շրջանի մեջ, և 3 օր հետո այդ տեստը, դա այսինքն վարակը սկսի զարգանալ մարդու օրգանիզմում, և ուրեմն իմ պատկերացումը հետևյալն է, որ մենք իրար հետ միասին պիտի կարողանանք այս խնդիրը լուծել մեր անհատական վարքագծի զանգվածային փոփոխություններով, և ես ուզում եմ ասել, որ այս առումով, և ընդհանրապես հավատում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, հավատում եմ մեզնից յուրաքանչյուրի, և հավատում եմ, որ այս հարցի լուծումը, ինչպես և մյուս հարցերի լուծումը, այնուամենայնիվ մեր գիտակցության մեջ է, և մենք պետք է գնանք մեր գիտակցությունը, մեր վարքագիծը փոխելու ճանապարով, և ես էլի ուզում եմ մեզ բոլորից կոչ անել, որ Հայաստանի Հանրապետությունում սկսի զանգվածային հակահամաճարակային շարժում, ինչը կնշանակի, որ մենք ինչ-որ կերպ հսկողություն ենք սահմանում ոչ միայն մեր անհատական վարքագծի, այլև միջավայրի վարքագծի, սկսած իրավաբանական կամ ֆիզիկական անձանց վարքագծի նկատմամբ, և մեր խնդիրը հիմնականում ըստ էության հետևելն է՝ աջակցել մեր առողջապահական համակարգին, որովհետև մեր